Ձեր միջոցով, ձեր միջոցով, ձեր օգնությամբ Սամվել Բաբայանը փորձում է պառակտումներ հրահրել նաև Արցախահայերի միջև, այդ իսկ պատճառով հենց Արցախի ղեկավարներն են թիրախավորվել։ Սոցցանցերում տարածվեց երեք լուսանկար, որը ժպիտի լայն կամ ոչ լայն լինելը չհասկացա ով է ֆիքսել։ Տվյալ ձեր գործընկեր չգիտեմ, Վահե Մակարյանը որտեղից է նկարել, չգիտեմ, բայց եթե այդքան ինքը շագրգված էր ժպիտը ավելի լայն տեսնելու, կարող էր մոտենալ մեզ և հարցներ, դուք ինչ եք ժպտում, կարողա դուք միասին ժպտայինք, հարցեր կունենք, որտեղ պարոն Մակարյանը միշտ այսպես անտեսանելի և տեսանելի միջավայրում այսպես անորոշ ձևակերպումներ անում լայն ժպիտով, անհարգալից, անդո, սյամո, գուգո, բայց Արմեն Խաչատրյանի նկատմամբ շատ հարգալից էր։ Չէ, այնուամենայնիվ դուք պառակտումներ հրահրում եք, դուք պառակտումներ Սամվել Բաբայանի միջոցով հրահրում եք, ինչ եք ուզում Արցախի իշխանություններից։ Ուզում ենք, որպեսզի Արցախի իշխանությունները պատասխանեն այն հարցին, որոնց սպասում են Արցախահայությունը Հայաստան տեղափոխվելուց հետո։ Այդ իշխանությունները մի օր ասում են ստորագրել ենք, մի օր ասում են չենք ստորագրել, մի օր ասում են այս պաշտոնյաները պետքա պաշտոնյա մնան, մյուս պաշտոնյաները պետք չմնան, եւ մեկ էլ ասում է պետքա գլուխ ջարդենք, չէ, ես էլ ասում եմ չէ, պարոն Շահրամանյան, դուք 22 ձայնով նախագահ եք, եկել է ժամանակը գլուխներ փրկելու, գլուխ ջարդելը պետքա չի։ Բայց իրենք ինչ էին ասում, Փաշինյանը չի վիրավորվել, շատ լավ, ուրիշ հարցեր։